Շատ հեռու եմ ուղարկում ես Իշխան Սաղաթելյանին, շատ հեռու։ Ինձ թվում է ինքը կհասկանա ես իրան ուր եմ ուղարկում, եւ յուրաքանչյուր այն մարդ, որը որ կփորձի իմ տուն կամ իմ գործընկերների տուն մարդ ուղարկել, ես այդ բոլոր մարդկանց ուղարկում եմ շատ հեռու։ Ես կարծում եմ թե հեռուստադիտողները, թե մնացածը հասկացան ես ինչի նկատի ունեմ։ 2015-ին դուք չեք ուղարկում։ Որևիցե ոչ մեկ չի ուղարկել։ Ոչ մեկ։ Կարո՞ղ եք ապացույց ներկայացնել։ Կներկայացնեք։ Դուք պնդում եք, որ ես նման բան եմ արել։ Ձեր թիմը։ Ներողություն, մենք հիմա խոսում ենք իմ մասին։ Թիմը շատ։ Մեր թիմը Հայաստանի Հանրապետության մոտավորապես 700,000 քաղաքացի է։ Վերացական բաներ եք ասում։ Ես նույն հաջողությամբ կարող եմ ասել, լրագրողները արդյոք այսինչ բաները հայհոյանքներ չեն ասում, արդյոք լրագրողները կաշարք չեն վերցնում։ Հարց եմ տալի, ներողություն։ Այո, փաստ է, որ վերցնում են կաշարք։ Հիմա հարց եմ տալի։ Ես որևիցե մեկի տուն մարդ ուղարկել եմ։ Ձեր իշխանության Նիկոլ Փաշինյանը որևիցե մեկի տուն մարդ ուղարկել է։ Կարո՞ղ եք ապացույցներ ներկայացնել։ Այո, կան համացանցում ողջ։ Ես խնդրում եմ ներկայացրեք այդ ապացույցը։ Վերջացավ ձեր հարցի հնարավորությունը։ Ասեք, ներողություն։ Մի խանգարեք, խնդրում եմ։ Ներողություն, խնդրում եմ, ասեք։ Պարոն Սիմոնյան, նշում են, որ դուք կարող եք տեխնացու առաջադրել եւ կարող են քննարկել ձեզ հետ ձեր ներկայացած տեխնացու ինչ կարող եք ասել։ Նկատի ունեմ թիմին։ Նորից եմ ասում, ես ամբողջ թիմի անունից ասում եմ, որ կարող են շատ հեռու սենսողությամբ գնալ։ Ուրիշ հարց կա։ Պարոն Սիմոնյան, ես ձեզ հարցազրույց չեմ տալիս, դուք իմ համար լրագրող չեք։ Ես ձեզ հարցազրույց չեմ ուզում կնայեք դուք։ Երբ մենք ես հարցազրույց չեմ տալիս, մենք չկա, տեսնում։ Այլ հարցեր կան։ Ում հաբասադրում է։ Նորից եմ կրկնում, որ Հայաստանի Հանրապետությունում Թեկնածու վարչապետ ընտրում է Հայաստանի Հանրապետության ժողովուրդը։ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը իր ընտրությունը 1 տարի առաջ արել է։ Մնացած բոլոր կապիկությունները, հին մեռելներին բերելը, փողոց մարդկանց խափեությամբ հանելը, տարբեր ծաղրացուների եւ հիվանդ մարդկանց եթերներով մարդկանց հրահրելը Հայաստանի Հանրապետության ժողովրդի վրա ազդեցություն չի կարող ունենալ, որովհետև դրանք որևիցե կապ չունեն իրականությանը։ Այսինքն 3-րդ քաղաքացի։ Ես դուք խանգարում եք, դուք հիմա ընդհանրապես խանգարում եք։ Դուք ընդհանրապես ես չեմ ներում։ Այլ հարցեր ունեք, դուք հարգանքի արժանի չեք։ Ստիպած դուք վայելում եք ուղղակի բառով։ Ես կդադարեմ հարցազրույց տալը, եթե ձեր ճակերտավոր գործընկերը չդադարի։ Շնորհակալություն, հարցազրույց։ Հաջան։ Չեմ նշունակ նորից։ Դուք իմաստներ որպես լրագրող եք։ Դուք որպես լրագրող եք ստեղ։ Այո, ես ձեզ հարցազրույց չեմ տալիս։ Տեսեք, ակնարկում եմ, որ որոշ քաղաքականների հետ կան քննարկումներ նախագծի միանալու համար։ Ինչ նախագծ։ Որ իրենք պատրաստվում են ներկայացնել կամ ներկայացնում են իմպիչմենթի։ Հարգելի՛ս, ես նորից եմ ասում, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացիական պայմանագրի վարչության անդամ, գրանցված քուսակցության վարչության անդամ, ես ձեզ ասում եմ, քաղաքացիական պայմանագիր քուսակցության խմբակցության բոլոր անդամների անունից շատ ուղիղ են, շատ նա երկար ճանապարհ կա, այսինքն ուղիղ գնում են ու իրենք գիտեն ուր են գնում։ Ասում են ժողովուրդի ճշմարտ մարդու հաջողության դասն է։ Ինչա։ Ո՞վ ասում, կներեք։ Ինչ ասում։ Որևիցե փաստաթուղթ չկա եւ դրա մասին երեք հայտարարվել է,
Իսկ Դավաճան եւ Հողատու անվանում են հիմնականում են մարդիկ, որոնք իրենց մտքում այդ նման գործելավոր ունեն եւ գիտեն դա ինչ է։ Իսկ մեզ նման բանի մեջ մեղադրել հանցագործությունը։ Պարսումյան, դուք ցինիզմով եք խոսում, բայց երբում այսպեսին բան։ Ես ձեզ խնդրում եմ դուք adekvat այս իրավ։ Ես ձեզ խնդրում եմ դուք ինձ գնահատական չտաք։ Դուք թե ձեր տարիքով, թե ձեր փորձով, թե ձեր անցած ճանապարհով ինձ գնահատական տալու իրավունք չունեք։ Դուք զազրախոսել եք, դուք սուտ տեղեկություն եք տարածել, դատարանի որոշում կա, որ դուք ստախոսեք, նման որոշում կա, բայց այնքանի դեռ բողոքարկված չի, այլ որոշում չկա, դուք ստախոսեք, շնորհակալություն։ Ես ձեզ խնդրում եմ, դուք եթե չեմ սխալվում, Արթուր Վանեցյանի լրատվամիջոցն եք, չէ՞ ներկայացնում, գնացեք պարոն Վանեցյանին հարցրեք, խնդրում եմ, ճանապարհ Պարոն Վանեցյանին հարցրեք։ Պարոն Վանեցյանին կարող եք։ Պարոն Վանեցյանին կհարցնեք։ Քեթաս Ռոբին կասես։ Դու կարող ես դուք Արգենիս կգնաք պարոն Վանեցյանին։ Պարոն Վանեցյանին կհարցնեք, թե ինքը ոնց ստացվեց, որ այս ամեն ինչ իր հետ կատարվեց։ Սահմանային իրավիճակի հետ կապված պաշտպանության նախարարությունը հայտարարություն արել, այս պահին հարաբերականորեն հանդարտ է, որևիցե գործողություններ չկան, իսկ մնացած եթե էլի հարցեր ունեք, ես ընտրովի մի քանի հոգու ներողություն եմ խնդրում, ընտրով իմ ընտրությամբ մի քանի հոգի, հեսա իմ մամլո խոսնակ կազմակերպի կգաք, հա։ Ինչ են շարունակում ընտրովի, դուք պարտավոր եք, դուք ասելված իշխանություն եք ինձ։ Ես ղեկավար չունեմ, ես ղեկավար չունեմ, ի Երևանի ձեզ։ Ինչ-որ մեկը